Լրատվական ռադիոն ներկայացնում է Modus Vivendi Արտաքին քաղաքականություն, Հարա Պապյանի հեղինակային հաղորդումը։ Ողջույն, լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Modus Vivendi հաղորդաշարը, տաղավարում է հաղորդման հեղինակը Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Երկրորդ խոսափող ես Սաթեն Միքայելյանս։ Այս օրերին, այսպես ըստ օրացույցի, հա, եթե հետ գնանք ու կարևոր իրադարձությունները առանձնացնենք Հայաստանի Հանրապետության համար, գալիս ենք 2020 թվական, ըստ էության մեզ համար այն շատ կարևոր տարիներից մեկը։ Եվ դեկտեմբերի 2-ի լույս 3-ի գիշերը, եթե ինձ իմ հիշողությունս ներում է, կնքված Ալեքսանդրապոլի պայմանագիրը։ Ու այսօր էլ, քանի որ ես հաղորդման եթերի օրը, այսպես մոտավորապես այս օրերին է, մենք այսօր եւս մեկ անգամ կխոսենք, պարոն Պապյանը եւս մեկ անգամ այս կպատմի Ալեքսանդրապոլի պայմանագրի մասին, փորձենք հասկանալ ինչով էր դա մեզ համար կարևոր ու դրա նշանակությունը նաեւ իհարկե այսօր, որովհետեւ եթե այսօրվա այդ կապ չունենար, ըստ էության մենք արդիչեր լինեի ու չէին կանադառնա, խնդրեմ պարոն Պապյան։ Բնականաբար այն ինչ որ տեղի ունեցել 1920 թվականին էապես կապված է ներկա ժամանակաշրջանի հետ, որտեղ մենք առիթ ենք ունեցել խոսելու այն մասին, որ եւ համաշխարհային առումով միտում կանթարապես հատկապես միջին արևելքի վերաբերող հատվածին վերադառնալ առաջին համաշխարհային պատերազմին հաջորդ օր ժամանակաշրջանը եւ դանով շատ հարցեր կարգավոր էր, որովհետեւ ի վերջո միջին արևելքի այդ Սայքս-Պիկոյի 1916 թվականի կամ Սայքս-Պիկո սազոնով, երբեմն ասում են, այդ համաձայնագրերի առումով Սիրիային վերաբերող հատվածներ կա, Թուրքիային վերաբերող հատվածներ կա, Իրաքին վերաբերող լայն առումով, այսինքն այդ հարցերը քննարկվում է, գումարած նրան, որ նաև ավելի, այսպես ասած, փոքր առումով մեզ վերաբերող հատվածով մենք էլ բնական, հա, նույն Ադրբեջանի պարագային հարց ենք բարձրացնում, որ եթե Ադրբեջանը իրեն և հայտարարել է և իրականությանը չէլ այդպես է, այսինքն ինքը առաջին հանրապետության իրավահաջորդն է, քանի որ սովետական հանրապետությունը դրանք միջազգային իրավունքի սուբյեկտ չեն, ապա ասենք Արցախը ինչի հիման վրա կարող է գտնվել Ադրբեջանի կազմում։ Հիմա մենք որպեսզի Ալեքսանդրապոլի պայմանագրին անդրադառնանք, մի փոքր մի քանի օր դրանից առաջ պիտի անդրադառնանք իրադարձություններին, ինչեր, այսինքն վերցնեմ 20 թվականի նոյեմբեր, դեկտեմբեր ամիսները։ 20 թվականի սեպտեմբերին պատերազմ բռնկվեց Հայաստանի եւ քեմալականների միջեւ, ուզում եմ շեշտել ոչ թե Թուրքիայի, հաճախ ասում են Թուրքիայի, Թուրքիա չէ, դա քեմալականներն էին, դա այսպես ասած Օսմանյան բանակի մնացորդ, հատկապես 15-րդ կորպուսի կամ արևելյան ռազմաճակատի, որի հրամանատարներ Ղարաբեգիրը, իսկ մինչ այդ Վահի Փաշան, այսինքն այդ զորքերն էին, որը այսպես կոչված նացիոնալիստները կամ միլի շարժումը, ազգայնական շարժումը բոլշևիկների օգնությամբ կռվում էր զանազան ճակերտների մեջ իմպերիալիստների դեմ, այդ թվում նաև Հայաստանի։ Եվ քանի որ սովետական Ռուսաստանի բուն նպատակը, հիշենք 1920 թվականի արդեն վերջն է, նպատակը համաշխարհային տիրապետություն հաստատելն էր, համաշխարհային սովետական կարգերի ձևով, բնականաբար ստացվում էր մի իրավիճակ, որ ցանկացած անկախ երկիր իր սահմանի վրա, հատկապես Հայաստան, դա խոչընդոտ էր։ Արդեն 20 թվականի ապրիլին նույն քեմալականների հետ համագործակցած բոլշևիկները գրավել էին Ադրբեջանը, այն սովետականացրել էին, մայիսին փորձեին արել հարձակվելու եւ սովետականացնելու Հայաստանը, դա ձախողել էր։ Դրա համար ուղակի հարցակում երկրորդ կատարելուց առաջ բոլշևիկները խաղարկեցին հետևյալ ծրագիրը։ Նրանք 1920 թվականի օգոստոսի 25-26-ին Լենինը եւ Էմվերը կնքեցին գաղտնի համաձայնագիր, այսինքն Մոսկվայի առաջի կոնֆերանսի ժամանակ, ըստ որի պիտի թուրք քեմալականները հարցակում գործեին Հայաստանի վրա, պարտության մատնեին Հայաստանին, իսկ պարտության մատնելու համար բոլշևիկները պիտի ներսից քայքայիչ աշխատանք տանեն եւ տարան, ի հետո պիտի գար բոլշևիկյան ռուսական կարմիր բանակ եւ փրկեր, այսինքն որովհետեւ մայիսին փորձարեցին, չկարողացան, հիմա ինչպես համոզել ժողովրդին, որ քեզ ընտրի, ուրեմն պիտի իրեն համոզես, որ ես չարյաց փոքրագույնն եմ, այսինքն թուրքական յաթաղանի եւ ռուսական սապոգի միջև ընտրությունը պիտի կատարվի ռուսական կարմիր սապոգի կողմը։ Եվ այդպես էլ եղավ, այսինքն կնքելով արդեն օգոստոսի
Այդ համաձայնագիրը սեպտեմբերին Թուրքիան սանձազերծեց պատրվակով, այն պատրվակով, որ հայերի թե օլթի աղի հանքերն են գրավել, անօրինական, այս դա միանգամայն օրինական էր, բնականաբար հարցակում գործեց, ցավոք սրտի հայերը չկարողացան դիմադրել, մենք խոսել ենք Կարսի խայտառակ հանձնումի մասին հոկտեմբերի 30-ին, նոյեմբերին արդեն, նոյեմբեր 23-ին գրավեցին Ալեքսանդրապոլը, բայց դրանով չբավարարվեցին, առաջ շարժվեցին, և երբ որ նոյեմբեր 29-ին մի փոքր զորախումբ հյուսիսից, արդեն Իջևանի կողմից, Ղազախից մտավ Իջևան, և հրճակեց Հայաստանը, սովետական Հայաստան, ըստ էության դրան առանձնապես հակադարձում չեղավ, որտեղ հայտնի է Դրոյի խոսքերը, որտեղ կառավարությունը քննարկում էր, որ մեր զինվորը չի ուզում կռվի, հատկապես նա չի կրակի ռուսների վրա. Որտեղ հիշենք, նրանք ճիշտ է բոլշևիկներ էին, բայց ռուս բոլշևիկներն էին մեծ մասամբ, այդ ձև գոնե ընկալում են, թեև իրականության մեջ պիտի ասել, որ 11-րդ կարմիր բանակի ղեկավարությունը, սպայական կազմը, դրանք հրյաներ և գերմանացիներ էին, իսկ զինվորությունը հիմնականում Օսմանյան բանակի նախկին ռազմագերիներն էին, որոնք բոլշևիկացվել էին, կամ գոնե այդպես էին ցույց տալիս, կան ազատ էին արձակվել և մտել էին բանակը։ Մինչ այդ ևս կատարվել էր, այսպես ասած, քաղաքական պատրաստություն, սեպտեմբերի սկզբում Բաքվում կայացած Արևելքի ժողովուրդների առաջի կոնֆերանսը, որտեղ այս Արևելքի ժողովուրդները դիտարկում էին Հայաստանը որպես իմպերիալիստական երկիր, այդտեղ Ռադեկի և Զինովիևի գլխավորության բոլշևիկների և իմպերիալիստի շնիկին, իմպերիալիստների շնիկին Հայաստան պիտի պարտության մատնեին։ Ցավալին այդտեղ, որ այդտեղ հայերը ըստ էության թուրքերից հետո, կամ թուրքերից հետո, այսինքն խոսքը Գերմակովկասի թաթարներ, մյուս երկրորդ ժողովուրդն էին, այսինքն ներկայացվածության առումով, և այսպես կային այդպես ծախում արդիկ, որոնք իսկապես աջակցում էին Հայաստանում, այսպես ասած, օտար իշխանության հաստատման համար։ Եվ արդեն ասեցի նոյեմբեր 29-ին հայտարարվեց, հերագիր ուղարկեցին Լենինին, բայց Լենինը մի քանի օր չէր պատասխանում, Լենինի պատասխան նամակը եղել է 12-ի, կներեք, դեկտեմբեր 2-ի, արդեն բավականին ուշ 12-ի մոտ, ինչու, որովհետև իշխանության փոխանցումը այդ ժամանակ արդեն դաշնակցական բյուրոկառավարություններ նրանցից բոլշևիկներին կամ բոլշևիկների ներկայացուցիչ Բորիս Լեգրանին տեղի ունեցել դեկտեմբերի 2-ին, այնտեղ ցերեկն է ստորագրվել, բայց պայմանավորվածությունն այնպես է, որ այսինքն իշխանության փոխանցումը ժամը 18:00-ին տեղի կունենա։ Հետևաբար Լենինը սպասեց այդ ժամանակն անցավ, նոր շնորհավորեց։ Պիտի ասեմ, որ իմ այսպես դպրոցական տարիներին մշտապես Հայաստանի սովետականացումը նշվել է նոյեմբեր 29-ին, որ իրականության չի համապատասխանում։ Նոյեմբեր 29-ին բոլշևիկները չունեին որևէ էական վերահսկողություն Հայաստանի որևէ տարածքի նկատմամբ, և ոչ էլ գոնե գրավոր իշխանության փոխանցում էր կատարվում։ Պիտի ասեմ, որ Հայաստանում, ասենքի տարբերություն Ռուսաստանի, որտեղ վատ լավ, բայց ամեն դեպքում հեղափոխություն էր տեղի ունեցել, նախ դիտեք Սանկտ Պետերբուրգում, այդ հեղաշրջումը, որը հետագայում 1928-ից հետո արդեն կոչվեց հեղափոխություն, բոլշևիկները իրենք էին կոչում այդ հոկտեմբերյան հեղաշրջում, ասենք Օկտյոբերսկի Պիրևառոտ, հետո կոչեցին հոկտեմբերյան հեղափոխություն, Օկտյոբերսկի ռևոլյուցիա, հետո կոչեցին հոկտեմբերյան մեծ հեղափոխություն, հետո հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխություն, այդ ամեն փուլում իր ստի չափը ավելանում էր, բայց իրականության մեջ դա հեղաշրջում էր, այդպես Հայաստանում դա էլ չի եղել։ Հայաստանում, այսինքն այսպես կրած սովետական կարգերը ներմուծվել են դրսից, եւ ահա այդ ամսի 2-ի հիման վրա, ամսի 6-ին նոր միայն կարմիր բանակը մտավ Երևան, իսկ իրականության մեջ ամսի 6-ից կարելի է համարել, որ ճիշտ է շատ սովետական կարգեր, բնականաբար առանց դիմադրության, ինչու առանց դիմադրության, այ արդեն եկանք Ալեքսանդրապոլի պայմանագրին, որովհետև արդեն նշեցի, որ Ալեքսանդրապոլը գրավել էին, մինչ այդ կարսներ ընկե, բանակը կազմալուծված էր, և այն պատվիրակությունը, որը բանակցություններ էր վարում, հարկադրված էր համաձայնելու թուրքերի առաջարկած պայմաններին։ Հիմա հարց է առաջանում,
ինչու համաձայնեց, միշտ այդ կոչվել են, այսպես ասած, դավաճաններ եւ այլն։ Գիտեք, ես ներկայիս դաշնակցության ղեկավարության նկատմամբ քննադատական մոտեցում ունեմ բավականին, բայց պիտի ընդունենք, որ այդ ժամանակահատվածի համար տվյալ պայմանագիր ստորագրելը միակ երկներ, բացատրեմ ինչու։ Որովհետև արդեն պատվիրակությունը, Խատիսյանի գլխավորության պատվիրակությունը չուներ նման լիազորություն, հետևաբար նրա ստորագրելը որևէ իրավական հիմք չէր տալու թուրքերին որևէ բան պահանջելու, բայց դա հնարավորություն էր տալիս մի քանի օր հետաձգել թուրքական բանակի առաջ խաղացումը դեպի Հայաստանի խորքը։ Այսինքն պատկերացնենք մի իրավիճակ, որ թուրքական բանակը կանգնածը արդեն Գյումրին գրավել է, շարժվել է, ես ասենք Էջմիածին եւ Գյումրի այդ հատվածի վրա ասենք կանգնածը, եւ ընդերից գալ Երևան եւ Արարատյան դաշտը շատ ավելի իրենք հեշտ կարող էին անեն, քան բոլշևիկները Իջևանից։ Այսքան դա ոչ թե դավաճանություն էր, այլ լավ դիվանագիտություն։ Այսպես ասենք, դա փորձ էր թուրքերին չտալ պատրվակ, որպեսզի նրանք առաջ շարժվեն, որտեվ առաջ շարժվելու պարագային այդ գաղթականությունը նախ մի մասին իսկապես իրանք կկոտորեին, եւ դա մենք տեսել ենք, որ անում էին, մի մասը շարժվելու էր դեպի Սևանայի բարձունքները, իսկ դա դեկտեմբեր ամիսն է։ Այսինքն արդեն Երևանից հյուսիս Հրազդանի կողմերից այն ժամանակաղթայի արդեն ձյուն էր, հավոր ցրտեր, Երևանում էլ ցրտեր, բայց ասենք ցրտարվելու էին եւ տասնյակ հազարավոր մարդիկ մահանալու էին, հյուծված 300,000 գաղթական, այդ ամբողջ, այսինքն նպատակներ պատրվակ չկալ թուրքերին, առավելևս կրկնեմ, որևէ իրավական հետևանք այդ փաստաթուղթը չէր տալիս թուրքերին։ Հիմա անդրադառնանք, ինչու չէր տալիս, քարքավիճակին շատ կարևոր հարց, ասենք Ալեքսանդրոպոլի պայմանագրի մասին խոսելիս, որովհետև առաջին ստորագրության պահին պատվիրակություններից որևէ մեկը չուներ նման լիազորություն հանդես գալու երկրի անունից, այսինքն Խատիսյանի պատվիրակությունն արդեն չուներ լիազորություն, որտեվ երկիրը, որը ներկայացնում էր, պարզապես գոյություն չուներ, մի քանի ժամ առաջ իշխանությունը տրվել էր օտար երկրյա ներկայացուցիչ, ճիշտ այլ շատ կարևոր հանգամանքը, որ իշխանությունը փոխանցվեց ոչ թե հայ բոլշևիկներին, այլ Ռուսաստանի բոլշևիկյան կուսակցության ներկայացուցիչին, Լեգրանին, հետո էր, որ նա փոխանցեց հայ եղկոմին Սարգիս Կասյանի գլխավորությամբ, այդտեղ Բեկզատյան, Մռավյան, Ավիսենուլիջանյան եւ այլն, եւ ցավալիա, որ առ այսօր դեռևս Սարգիս Կասյանի աննով փողոց կա Երևանում, որտեղ նա մեր մեծագույն դավաճաններից մեկն է եղել, այսինքն նա գլխավորել է ռուս-թուրքական բանակը, որով կործանել է սեփական հայրենիքը։ Ինչ ասում եմ, մեկ անգամ էլ պետք է հաղորդում պատրաստել այդ բոլշևիկների ու դավաճանների անունները։ Դե մենք հուսանք, որ քաղաքացիական պայմանագիրը, որը եղել է ջատագովներից մեկը Սարգսյանի եւ այլ փողոցների վերանվանման, եւ այդ հարցը բարձրացրել է ժամանակին քաղաքապետարանում, հիմա մեծամասնությունն ունենալով քաղաքապետարանի այդ ավակների խորհրդում, նաև շուտով խորհրդարանում մեծամասնություն ունենալով, այդ հարցը առաջ կտանի դեբոլշևիզացիայի ընթարկին ընդհանրապես տեղանունները եւ մարդկանց կտրվի ճիշտ գնահատականը։ Դե մի քանի օր առաջ մերժվեց Ֆրունզեի փողոցի վերանվանումը, այնպես որ հա, ես չգիտեի, դա անհետ է, որովհետեւ Ֆրունզեն պարզապես մեր ժողովրդի տեսանկյունից խիստ բացասական կերպար է եղել, որտեղ Ֆրունզեն նրանցից մեկն էր, որ որպես զինվորական խորհրդական եղել է Մուստաֆա Քեմալի բանակում, եւ իր ջանքերի շնորհիվ էր, որ այդ բանակը կայացել է, որ այդ բանակը պարտության է մատնել հելի չակերտների մեջ իմպերիալիստ հույներին, եւ Իզմիրի աղետնա տեղի ունեցել, այսինքն այդ ամբողջը տեղի չունենար, ոնց որ ասած մենք էլի ենք դուժել, այսինքն անհասկանալի ժողովուրդ ենք էլի, այսինքն այդ մարդը ենթադրենք ինչ որ մի այլ երկրի համար, ռուսների համար լավ բան է արել, թեև լավ բաները չի արել, որտեվ ըստ էության, եթե Ռուսաստանը Լենինի մտերիմն էր, չէ՞, ես դե բաները բոլշևիկ չէ, մտերիմ չէ, այսինքն
այն զինվորականներից էր, այսպես անունով, ասում են վատ զինվորական չի եղել, բայց մի քիչ դժվար է, որտեվ այն պատմագրությունը, որ գոյություն է ունեցել, դա ոչ թե պատմագրություն է եղել, այլ ասենք շոր կերպարների ստեղծում, այսինքն, չգիտեմ, Կատովսկի, Ֆրունզե, ասենք Կատովսկին բաներ, ինչ որ եղել է, սովորական հանցագործ ռեկեցյոր է եղել, այսինքն, այդ պարզ, այսինքն, այդ պատմությունը կա, ասենք, Յապոնչիկի հետ միասին իրանք Օդեսան են կիսագողական, կիսաբան, Ֆրունզեն էլ ինչ որ այդպես տարբեր մարդիկ են եղել, ամեն հեղափոխության ժամանակ մեր մոտ ենք տեսնում, կան պատեապաշներ, որոնք լավ կարողանում են խցկվել առաջ, հիմա ամեն դեպքում, եթե ենթադրենք մինչև Ֆրունզեն իսկապես դրական կերպար ա եղել սովետական Ռուսաստանի համար, բայց ոչ վստահաբար այս Ռուսաստանի համար, միևնույն է, մեզ համար ինքը բացասական կերպար ա, նույնը Սալքիս Կասյանի վերաբերյալ ա, այսինքն նույնը մյուս այդ բաները, գնահատականը հետևյալ ձևով պիտի տրվի, ոչ թե ասելու, որ գիտեք, սովետական կարգերի հաստատումը Հայաստանում բերեց տնտեսական զարգացում, որևէ մեկը չի վիճարկում, այսինքն այդ ընդունում ենք, բայց մենք հարցը հետևյալ ենք նայում, որ կար անկախ պետականություն, որը բավականին արդեն այսպես ասած առաջ էր գնում, և եթե զարգանար կարելի է ենթադրել, սա ենթադրության հարց է, որ մենք կունենայինք շատ ավելի մեծ և հզոր Հայաստան, բայց Սարգիս Կասյանի, Ֆրունզե և նման մարդկանց պատճառով մենք այդ ամբողջը չենք ունեցել, բնականաբար իրանք մեր շահի, մեր պատմական իրողության տեսանկյունից իրանք բացասական կերպարներ են, հիմա վերադառնանք Ալեքսանդրապոլին, հա, Ալեքսանդրապոլը, մի կողմից Խատիսյանը, որը չուներ նման լիազորություններ արդեն, հայտնի է ուշագրությունների մեջ խոսակցությունը դրոյի հետ, որ ասում է ստորագրեմ, դրոն ասում է ինչ ուզում ես արա, մենք արդեն իշխանությունը հանձնել ենք, ոնց ասած այլևս որևէ բանի պատասխանատու չենք, ստորագրում են, միս կողմից, ասենք թուրքական կողմից, բայց ոչ Թուրքիայի, թուրքական կողմից ստորագրել է այսպես կոչված ազգային մեջ ժողովի կառավարության ներկայացուցիչ արևելյան ճակատի հրամանատար Քազիմ Ղարաբեքիրը, այսինքն քեմալականներ, որոնք դեռ իշխանության չէին, այո, վերահսկում էին արևելյան կողմերում ահագին տարածքներ, բայց դեռևս Ստամբուլում, այն ժամանակ Կոստանդնապոլսում, որտեվ 26 թե 28 թվից վերանվանվել այդ քաղաքը, Կոստանդնապոլսում դեռևս սուլթանը կար, Մոհամեդ 6-րդ Վահեդին սուլթանը, որը համարվում էր երկրի օրինական իշխանություն, որը իր երկրի անունից տարբեր երկրների հետ հարաբերությունների մեջ էր մտնում, և միայն 22 թվականի նոյեմբերին ա լքել Թուրքիան, անել չհրաժարվելով իր իշխանությունից, այսինքն Ռոմանովները օրինակ Ռուսաստանում երբ որ լքեցին, իրանք կայից հրաժարական տվեցին, գիտեք, այդ Փետրվարյան արդեն հեղափոխության պատճառով, բայց Օտոմանները կամ Օսմանյան դինաստիան երբևէ չի հրաժարվել, և բավականին երկար ժամանակ նրանց քեմալականները թույլ չէին տալիս վերադառնալու Թուրքիա, այնց դրանց էլ վախենում էին, որտև բավականին երկար ժամանակ, այսպես ասած, մոնարխիստները, այսինքն թագավորության կողմնակիցները կամ սուլթանության կողմնակիցները, միապետի կողմնակիցները բավականին ուժեղ էին, ի միջալյոթ ասենք հայտնի 26 թվականի 1926 դատավարություն կա Իզմիրի, որ թուրքերի որոշ պարագլուխների, որոնք նաև ժամանակին հետո անցել էին Քեմալի կողմով, Քեմալին երիտ թուրք էր, ինքը կուսակցության անդամ է եղել, անգամ Թաշկիլատի մախսուսայի հատուկ կազմակերպության անդամ է եղել, ասենք 26 թվին դրանց այնտեղ կախեցին, այդ պատճառաբանությամբ իբր թե բանը, բայց իշխանության կռիվ էր, ասած այն է, որ նաև նա Սուլթան Խալիֆ էր, հիշենք, այսինքն նա հոգևոր առաջնորդ էր, այս ամբողջը ժամանակին Քեմալը վերացրեց, որպիսի իր իշխանություն ուժեղացնի, այնուհանդերձ, այսինքն 20 թվականի անվիճելի է, որ 20 թվականին Սուլթան Խալիֆը կար իր բոլոր լիազորություններով հանդերձ, Քազիմ Ղարաբաքիրի լիազորություն չուներ Թուրքիանի զորեվան կնքելու, այսինքն սա մի պատճառաբանություն, ինչու ոչ օրինական, մյուսն այն հանգամանքն է, որ նույն Ալեքսանդրապոլի պայմանագիրը, ասենք ինչպես շատ պայմանագիրներ պետք է բանան, չի վավերացվել երբևէ, շատ հետաքրքիր է, երբ որ մենք կարդում ենք սովետահայ պատմագրությունը, օրինակ երբ որ սովետահայ պատմագրությունը խոսում է Սևրի մասին, մշտապես շեշտում է, որ Սևրի պայմանագիրը չի վավերացվել, բայց երբ որ Ալեքսանդրապոլի պայմանագրի մասին է խոսում, երբևէ չի նշում, որ Ալեքսանդրապոլի պայմանագիրը չի վավերացվել, էլի, այսինքն նայես թե ինչը կարևոր է, այդ առնով, այսինքն սենց ասենք,
Ալեքսանդրապոլի պայմանագիրը իրավիճակային պայմանագիր էր, այսինքն բխած իրավիճակից հաշվի առնելով իրավիճակը դա ստորագրվել է այդ բանով, իհարկե դա վատ էր, դա խայտառակ պայմանագիր է իհարկե բոլոր առումներով եւ այլն, բայց դա արդեն ավելի մի մեծ խայտառակության հետևանք էր, այսինքն հայկական բանակի չկռվելու եւ հանձնվելու, եւ այսօր էլ կան տարբեր մարդիկ, որ էլի հայերին ներշնչում են իրենց անզորության գաղափարը։ Շատ հետաքրքիր հուշագրություններ կա օտարների եւ կա արդեն բացահայտված թվերի, որ հայկական բանակը շատ ավելի ուժեղ էր, շատ ավելի մեծ էր, շատ ավելի լավ էր զինված այդ ժամանակ, քան քեմալականները։ Բայց բոլոր օտարները գրում են, որ հայկական բանակը պատրաստ չի հաղթելու, նա հոգեբանորեն, այսինքն իրեն չէր տեսնում հաղթողի դերում։ Ես բառացի չեմ հիշում, բայց նշդեն մի հետաքրքիր խոսք ունի, մոտավորապես այսպես է, որ ասում է, վաղը հաղթում է նա, ով իր հոգու մեջ այսօր արդեն կրում է հաղթանակը։ Այսինքն մերոնք այդ չեն կարած, մերոնց վախը Թուրքիայի նկատմամբ մշտապես, մերոնց վախը առանց ռուսների կռվելու, էլ չեմ ասում ռուսների դեմ կռվելու այդ վախը եւ այլն, հանգեցրեց նրանց, որ այսպես ասած կատվածար վիճակի մեջ էր բանակը։ Ի տարբերություն 18 թվականի սեպտեմբերի մայիսի հերոսամարտերի, 18 թվական մայիսի հերոսամարտները հետևանք էին նրա, որ հայերը մնացին մենակ, Ռուսաստանը խառնաշփոթի մեջ էր, Օսմանով, եւ պիտի կռվեին եւ հաղթեին, այսինքն իրանք այն պահներ, որ հույսները դրեցին իրանց վրա եւ դաշտի մեջ հաղթեցին Սարտարապատը, բան։ Այդ էլ ուզում հարցեմ, ոնց կլիներ 2 տարի առաջ Սարտարապատը դրան։ Այո, որտեվ 2 տարի առաջ հույսը իրանց վրա էր եւ իրանք պիտի կռվեին եւ հաղթեին, 2 տարի հետո ամրոցի մեջ հսկայական զենք ունելով կարսով, իրանք պատրաստ չէին հաղթելու։ Այդ պատճառով էլ բանը պարտվեցին։ Հետո իհարկե բոլշևիկները, որ եկան իշխանության գլուխ, չեղյալ հայտարարեցին, ասին մենք չենք ընդունում, այ բոլշևիկները այդպես էին, բայց հետո հայ բոլշևիկներին բերանները փակել տվեցին խելոք նստեղ տեղներ հետ եւ կնքվեց Մոսկվայի պայմանագիրը արդեն 21 թվականի մարտի 16-ի քեմալականների եւ բոլշևիկների միջեւ, որը ըստ էության ավելի վատ պայմանագիր էր, քան անգամ բանը Ալեքսանդրոպոլի։ Իհարկե, օրինակ եթե Ալեքսանդրոպոլի պայմանագրում նախատեսվում էր Կարսի մարզում հանրակրվե, գոնե ձևականորեն ժողովրդի կամ արտայ արդեն Մոսկվայի պայմանագիրը դա չէր նախատեսում, ուղղակի տալիս էին եւ վերջ։ Եթե Նախիջևանի մասին կոսակցություն չկար, այսինքն որ դառնում առանձին, տեսեք Մոսկվան չհսկա հստակ, այսինքն դա առանձին տարածքա դառնում, պրոտեկտորատ է դառնում Ադրբեջանի վերահսկողության տակ, ինչ այդ այդ գաղափարը չի եղել, իսկ Կարսում էլի բան այդ պրոտեկտորատի գաղափարը վերահաստատված է, այսինքն ըստ էության իշխանությունը հայերը հանձնեցին այն պատճառով, որտեղ հույս ունեին, որ բոլշևիկները կգան եւ Թուրքիա հետ կբանակցեն ավելի լավ պայմաններ, քան իրենք կարող են, բայց ակնհայտ դարձավ, որ դա տեղի չունեցավ։ Մի ֆիլմ կա Ֆրունզե Դովլաթյանի, շատ լավ ֆիլմ է, երկունք խորհուրդ կտամ նայել, YouTube-ի վրա կա։ Այդ սովետական ացման շրջաններն է, եւ երբ որ Կարսից հայկական պատվիրակությունը վերադառնում է, այնտեղ կարծեմ Մռավյանն է, ասես անասմ է, մենք էլ չհասկացանք, այսինքն պայմանագիրը պայուսակի մեջ դրած փոխանցում է, ասում եմ մենք էլ չհասկացանք ինչպես դա տեղի ունեցավ։ Այդ ֆիլմի մեջ այդ բանը, որ այդպես է, որտեվ արդեն սենց ասենք էլի հայ բոլշևիկները փորձում են ինչ որ մի բան անեին, այսինքն այնտեղ ծայրահեղականներ կար, այսինքն Ավիսեն Ուրիջանյան, որը մի ահավոր կերպ արեց ՉԿ-ի ղեկավարներից է, նախկին դաշնակցական, իսկ գիտեք չէ, որ ամենավատ բոլշևիկները եղել են նախկին դաշնակցականները, որտեղ իրանք ծայրահեղ են եղել և պիտի հաստատեն իրենց հավատարմությունը նոր կուսակցությանը, որը էլի չփրկեց շատ։ Ես միշտ մտածել եմ, որ նախկին դաշնակցական չի լինում ուղղակի։ Չգիտեմ, չէ, լինում է, լինում է, բայց ուզում եմ ասեմ, ավիսը բան եղավ,
նաև ինչ-որ անձնական վիրավորանք ուներ և անարդարորեն շատ դաշնակցական գործիչներ պատժվեցին։ Են Աստիճան, որ անգամ բոլշևիկներն էին այդ դաժանության վրա զարմացած, որ նա Կասյանի մասին ուրիշ հուշեր կա, որ ինքն ինչ-որ թուլամորթ, կոմպլեքսներով ինչ-որ մի կերպար էր և այդ բանը կա էլի։ Թեև դա էլ չպրկեցել, ով մինչև 37-ը ապրեց, բոլորին գնդակահարեցին, այս կամ աքսորեցին, այսինքն գոնե, աքսորվածները բախտավորներն էին, այսինքն, չնայած իրականության մեջ չգիտենք, որն էր ավելի հեշտ, միգուցե գնդակահարվել և տառապանքային վերջանան, քան տարիներով այդ Սիբիրներում տառապել, այնուհանդերձ եղել է։ Ասածս այն է, որ խուսափելով Ալեքսանդրապոլից, հետո եկավ Մոսկվա և Կարսի պայմանագրերը։ Այնուհանդերձ մենք պիտի հիշենք, այսինքն հիմա դասը որն է։ Կան կամփոփենք դասը որն է։ Առաջինը դասը հետևյալն է, որ Ալեքսանդրապոլի պայմանագիրը անօրինական փաստաթուղթ է, մի շարք առումներով։ Երկրորդը, պիտի հիշենք, որ դեկտեմբերի 2-ին է տեղի ունեցել իշխանապողությունը, և այդ իշխանապողությունն հետևանքով ամրագրելա, որ պիտի ստեղծվեր անկախ Սովետական Հայաստան։ Այո, կարգերը փոխվում էին, բայց Հայաստանի անկախությունը մնում էր, սա շատ կարևոր անգամանք է։ Եվ բոլշևիկները այդ խոստումը ամրագրել էին պայմանագրի մեջ Լեգրանի հետ։ Եվ այդտեղից հետևություն պիտի անենք, որը իրենց վստահել չի լինի որևէ կերպով, այսինքն այս առումով։ Եվ մի ուրիշ եզրակացում ես պիտի ասեմ, որը շատ կարևոր է մեզ համար։ Մենք պիտի հստակ հասկանանք, որ Սովետական Հայաստանը միջազգային իրավունքի տեսանկյունից երբևէ չի եղել միջազգային իրավունքի սուբյեկտ։ Նա գրավվել է օտարերկրաբանակի կողմից, 11-րդ կարգի բանակի կողմից 1920 թվականի դեկտեմբերի 2-ից, օկուպացիան շարունակվել է մինչև 1991 թվականը, կարանք ընդունենք սեպտեմբեր 21-ը որպես անկախության հռչակոր, կարանք ընդունենք դեկտեմբերից, 24-25-ից երբ որ առաջի ճանաչումներն եղավ, բայց ամեն պարագայում այդ օկուպացիոն շրջանն է։ Հետևաբար, օկուպացիայի շրջանում տեղի ունեցած որևէ տարածքային փոփոխություն, սահմանային փոփոխություն, դա կարող է դիտարկվել լավագույն դեպքում ներպետական, վարչական ինչ-որ տեղափոխություններ, բայց ոչ երբեք միջպետական սահմաններ։ Հետևաբար դիտարկել Հայաստանի Սովետական Հանրապետության և Ադրբեջանի Սովետական Հանրապետության սահմանները, վարչական սահմանները որպես միջազգային սահմաններ և դրա վրա տարածել Հելսինկի եզրափակիչ ակտի սկզբունքները անհետացում է։ Ինչ է մեզ Հելսինկի եզրափակիչ ակտը բանը, որտև դա դրված է մադրիդյան սկզբունքների հիմքում։ Այնինչ Հելսինկի եզրափակիչ ակտը վերաբերում է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Եվրոպայում առաջացած սահմաններին, և մերոնք այսպես ասած որպես մեծ նվաճում են ներկայացնում, որ տեսեք, ընդեղ նաև ինքնորոշման հարցն է, այսինքն հրոշապվում, բայց դա այդպես մեծ նվաճում չէ, որտեղ ինքնորոշման հարցը դեռևս 1918-19 թվականից է քննարկվել, Ուդրո Ուիլսոնը 19 թվականին Նոբելյան մրցանակը ստացել այդ սկզբունքները առաջ քաշելու համար, ինքնորոշման սկզբունքը, և հենց այդ սկզբունքի վրա ազգերի լիգայի հատուկ հանձնաժողովը Հայաստանի, Վրաստանի և Հայաստան-Վրաստան Ադրբեջանի սահմանների որոշելա, որ Ղարաբաղը և Լեռնային և Դաշտային Ղարաբաղը Հայաստանի մաս է։ Դրա համար ես մշտապես խոսել եմ, հիմա էլ եմ պնդում, որ մենք պիտի ասենք, որ այն ինչ որ աշխարհ դուք ընդունում ես, որ Ստալինի և Ստալինյան կուսակցության և այդ Լենինյան կուսակցության գործունեությունը անօրինական է եղել Հարավային Կովկասում, որտեղ դուք համարում եք, որ անօրինական է եղել ամբողջ Եվրոպայում արևելյան, չի կարող այնտեղ անօրինական լինի, այստեղ օրինական լինի։ Բազմաթիվ փաստաթղթեր կան, որոնք դատապարտել են Հարավային Կովկասի անկախ երկրների օկուպացիան կարմիր բանակի կողմից, դրանը պիտի որպես ասած հաշվարկային սկիզբ ընդունենք այն ժամանակ, երբ որ անկախ էին այս պետությունները և սահմանները որոշում էր միջազգային օրենքի իման վրա ազգերի լիգան։ Սա միակ ճանապարհն է, որպեսզի մենք խուսափենք մեր վրա փաթաթվող ագրեսորի պիտակից, առավել ևս
իբր միջազգային իրավունքի հիման վրա այն պարտադրանքից, որ մենք պետք է տարածքներ զիջենք, լղի մի շրջակա տարածքները, որը կրկնում եմ Մադրիդյան սկզբունքների նախատեսած կետերից մեկն է, որովհետև այդ զիջումը ոչ թե կբերի խաղաղության, այլ կբերի պատերազմի։ Հատկապես ինչպես նշեցիք, համաշխարհային տենդենսը այդպեսին է վերադառնալ առաջին համաշխարհային։ Այո, այն տենդենսը կա, հատկապես նաև որ այդ մարդկանց թուրքերին վստահ էլ չի լինում, այսինքն այսօր մենք տվեցինք ազնիվ խոսքի հիման վրա, վաղը կստանանք պատերազմ, այսինքն այդպես չի, որ պիտի լինի։ Դրա համար քանի դեռ այսպես ասած մենք այլ լուծում չենք տեսնում, ստատուս քվոն պիտի մենք պահենք, ստատուս քվոն պահելու համար մեզ պետք է իրավական հիմնավորում, ինչու ենք այդ տարածքները պահում։ Իրավական հիմնավորումը հենց այն է, որ այդ տարածքները ըստ միջազգային իրավունքի եւ ազգային լիգայի Հայաստանի Հանրապետության մասը եւ այդ բոլոր պայմանագրերը, այդ էլի վերադառնանք բուն թեմային, Ալեքսանդրապոլի դրանց առաջ են մի օր համաձայնագին իշխանության փոխանցման, այդ ամբողջը անօրինական է։ Շնորհակալություն, պարոն Պապյան, մեզ հատկացված եթերաժամանակը սպառվեց, այսքան ներարգելի ռադիո լսողներ ու ռադիո դիտողներ, Մոդուս Վիվենդի հաղորդաշարի այս թողարկմանը տաղավարում էր հաղորդման հեղինակը, Մոդուս Վիվենդի կենտրոնի ղեկավար Արա Պապյանը։ Երկրորդ խոսափողը Սաթեն Միքայելյանս, կհանդիպենք։ Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին եւ միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ լրատվական ռադիո FM 106.5